պան Սահակյան ընտրական օրենց գրքում փոփոխություններ արդեն կատարվեցին, սակայն այդ 4 միլիոնը այդպես էլ չի գտնվում հիմական դոնոր կազմակերպությունները, ովքեր արդեն հետաքրքրված են եւ այդ հարցին լուծում կտրվի, թե իրականում լուրջ խնդիր է եւ շատ հնարավոր է այդպես էլ այդ գումարը չճարվի։ Չգիտեմ ձեր տեղեկությունը որտեղից, որ չկա 4 միլիոնը կամ հենց 4 միլիոնը, ոչ թե 5 միլիոնը կամ ավելին։ Ասեմ հետևյալը, մենք ասածը եւ իշխանությունը եւ ընդդիմությունը այս դեպքում կատարեցինք մեր վրա դրված պարտականությունները։ Այս պարտականությունը հետևյալն էր. ընտրական օրենս գրքի ժամանակ մասնավորապես իշխանությունը բազմիցս նշել է, որ կողմ է համաձայն այս 4 փոփոխություններին, եթե լինեն համապատասխան ֆինանսավորումներ։ Եվ այս 4+4+4 ձևաչափով եւ քննարկումները եղավ, նաեւ այդ ժամանակ եւս մեկ անգամ հավաստեցինք, որ մենք կողմ ենք այս 4 առաջարկներին, եթե լինի համապատասխան ֆինանսավորում։ Եվ այն հայտարարության տեքստը, որը ստորագրեցին բոլոր քաղաքական ուժերը, ովքեր ներկայացված էին այդտեղ, ըստ էության նաև այդ ուղերձն էր, որպեսզի դոնոր կազմակերպությունները ֆինանսավորեն այդ ծրագրերը իրականացնելու համար։ Նաև այս ընթացքում քննարկումները, բանակցությունները, մոտեցումները եղել են բաց, այսինքն միջազգային կառույցներն են տեղյակ եղել այս առաջարկների հետ կապված, եւ իրենց կարծես թե միակ պահանջը եղել է այն, եթե իշխանություն եւ ընդդիմություն եւ քաղաքասարակություն գան մեկ կետի շուրջ համաձայնության կամ ունենան ընդհանուր համաձայնություն այս կամ այն հարցերի շուրջ, իրենք պատրաստ են աջակցել, իսկ աջակցությունը դա ֆինանսական տեսքով է լինելու։ Կարծում եմ նորմալ կլինի, լիահույս է, որովհետև այս կարևոր ժամանակահատվածում թե մենք իշխանությունը, թե ընդդիմությունը եւ թե շահագրգիռ, իսկապես շահագրգիռ միջազգային դոնոր կազմակերպությունները պետք է գիտակցեն, որ սա կարևոր մի փուլ է, մի հանգրվան է, որտեղից այն կողմ մենք պետք է բոլորս մեր քայլերը ավելի գիտակցված իրականացնենք։ Եթե ասում եք, որտեղից այդ ինֆորմացիան ենթադրվում է, արդյոք որ այդ 4 կամ 5 միլիոնի հարցն էլ արդեն լուծված է, թե առաջիկայում կլուծվի։ Այդ կարծիք կա ձեր նույն պատգամավորներից նշում են, որ եթե պետք լինի հանուն այդ որակյա ժողովրդավարության նորմերին համապատասխան ընտրություններ, եթե պետք է անցկացվեն, ապա ոչ թե 4, այլ 40 միլիոն կարելի է բյուջեից տալ, եւ թե դա հանրության մոտ վստահություն է բարձրացնելու։ Արդենիս մենք իշխանությունը պետական բյուջեից որոշակի գումարներ հատկացրել է, որովհետև ընտրությունները գիտեք, որ ինքնին հենց ենթադրում են որոշակի գումարներ, կազմակերպչական ծախսեր եւ այլ եւ այլ։ Նոր ընտրական օրենս գրքով կարծես թե այդ միջոցները կրկնապատկվում է եւ մի բան է լավել, որովհետեւ նոր էլեկտրոնային տեխնիկա պետք է ներդրվեր, նոր համակարգ, նոր ուսուցում, նոր լիցենզավորում, դրանք բոլորը միջոցներ են։ Հիմա եթե մեր գործընկերներն ասում են, որ ISSS գործիքներն է լինի, այլ ավելի շատ վերահսկողական գործիքակազմով մենք կարող ենք գնալ ընտրությունների, մենք ասում ենք համաձայն ենք եւ պատրաստ ենք, բայց դրա համար այս պահին գումարներ չունենք։ Մասնավորապես մենք պատկերացնում ենք, օրինակ եթե նույնականացման քարտերի եւ միասնական այս փաստաթղթով ընտրությունների անցումը իրականացվի, ենթադրենք 2022 թվականի համապետական ընտրությունների ժամանակ, դա կարելի է առանց ցնցումների բնականոն իրականացնել եւ առանց հավելյալ վճարների եւ միջոցների, բայց քանի որ դա պահանջում է որոշակի արագություն, ապա նաեւ որոշակի գումարների խնդիր էստեղ առաջանում է, մասնավորապես սրա մասին է խոսքը։ Այնուամենայնիվ այս 4-5 միլիոնի հարցը լուծված է, այս հարցին այդպես էլ կոնկրետ դուք չեք պատասխանել։ Կոնկրետ որևէ մեկը կարծում եմ այս պահին դժվար պատասխանել, որովհետեւ եւ քննարկումները եւ բանակցությունները գնում են։ Ես կոնկրետ պատասխանեցի, որ լիահույս եմ, որ այս գումարների պատճառով մենք այս կարևորագույն միջոցառումները չենք հետաձգել։ Եթե այս գումարները չեն հայթայթվում, ստացվում է արդյոք, որ մենք վերադառնում ենք այն ընտրական օրենս գրքին, որ ունեին երրորդ ընթերցումից հետո։ Եթե այս գումարները չեն հայթայթվում, ոչ, մենք չենք վերադառնում այն ընտրական օրենս գրքին, որը երրորդ ընթերցումից հետո էր, որովհետև այս նախագիծը, որը ներկայացված էր արտահերթ ռեժիմով, այնտեղ երկու նախագիծ էր, եթե ուշադիրեք եղել, որից մեկը ենթադրում էր անմիջապես փոփոխություններ առանց ֆինանսական որևէ խնդիրների, իսկ մյուսը պայմանավորված էր ֆինանսական խնդիրների լուծման դեպքում։ Իսկ մյուս այդ առանց պայմանի նախագիծ, այսպես կոչենք, հա, նույնպես բավականին փոփոխություններ ենթադրում էր, մասնավորապես այդ դիտորդների
ուսուցումը, որը դիտորդական տաբեր կազմակերպություններ բազմիցս բարձրացնում էին, եւ այն ստուգման համար հատկացված ժամկետը, որը 20 րոպեր տրված ընտրողների ցուցակները երմինականացնելու, կարծես թե ավելացել է եւ դարձել է 30 րոպե, միևնույն ժամանակ նաեւ գրիչով կարող են ստանալ ընտրություններին մասնակցած անձանց քաղաքացիների հերթական համարները, որպեսզի նստեն իրենց գրասենյակներում ավելի հագիս պայմաններում դրանք ուսումնասիրեն։ Սրանք նույնպես կարևորագույն փոփոխություններ են եւ կարծում եմ ի օգուտ է հետագա մեր ընտրությունում։ Եթե մինչև սեպտեմբերի 1-ը այն ամենայնիվ այդ գումարը հայթայթվեց, հիմա մենք ունենում ենք ամբողջական տեսքով այս փոփոխությունները։ Մենք ժամանակային առումով մինչև հոկտեմբերի 1-ը, երբ ընտրություններն են տեղական ինքնակառավարման մարմնի, ամբողջությամբ կարողանալու ենք հասցնել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները կապ չունի ընտրական այս օրենսգրքի հետ, որովհետև թիմ ընտրությունները անց է կացվելու հին ընտրական օրենսգրքով, քանի որ կարևոր է եւ մեծ է նաեւ այստեղ ընտրողների ցուցակը երկու խոշոր քաղաքներում են տեղի ունենալու։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի որպես ոչ թե փորձակար, այլ պիլոտային ծրագիր իրականացնենք այս խոշոր համայնքներում։ Եթե չլինի, դա չի նշանակում, որ ինչ-որ մի բանից մենք չենք հասցրել։ Մենք որպես պիլոտային կարող ենք հետագայում այլ համայնքներում իրականացնել։ Այս քանի որ եւ Գյումրին, եւ Վանաձորը իր ընտրակարգով նման են ավելի շատ ազգային ժողովի ընտրություններ, որովհետեւ ցուցակներով, ավագանո ցուցակներով են ընտրություններն իրականացվելու, նաեւ այստեղ այս փորձաշրջանը ընտրական նոր մեխանիզմների կարծես թե կարելի է հեշտ կազմակերպել եւ անցկացնել։ Էս է եղել ամբողջ մեր խնդիրը, մեր շտապողականությունը, որպեսզի կարողանանք որպես պիլոտային ծրագիր նաեւ այստեղ փորձենք նոր անցնենք առաջ։ Հիմա ինչ է ստացվում, մենք ունենք 4 պահանջի ընդդիմության լիակատար կատարում, բայց դժգոհությունը առանձին պատգամավորների մոտ ընտրական օրենսգրքի շուրջ չի դադարում։ Այս առումով այս կոնսոլիդացիա կա թե չկա, կոնսենսուս կա թե չկա։ Դա անհասկանալի է, որովհետև եթե որևէ պատգամավոր կարդա այս նախաձեռնությունը, որը բերվել էր ազգային ժողովարտահերթ նիստի օրակարգում, ապա նաև բանականորեն կարողանան բացատրեն, թե ինչին են դեմ, մենք կհասկանանք, այսինքն դեմ է նոր մեխանիզմներին։ Միգուցե իրանց պահանջը շատ ավելի շատ է, կամ այլ պահանջներ էլ ունեն, այլ մոտեցումներ էլ ունեն, որոնք չի իրացվել, բայց կոնկրետ այս 4 պահանջները, որոնք վերվել եւ իրացվում է, դա միտված է ընդհանրը բարելավելու, եւ սրան դեմ լինելը ինձ համար առնվազն հասկանալի է։ Սա մեկ, իսկ կոնսոլիդացիա ասածը տեսեք, 102 ձայնով 3-րդ ընթերցմամբ ընդունեցինք ընտրական օրենսգիրք։ Այնուհետև մենք 107 ձայնով 3 նաև այսօր քվեարկեցինք եւ փոփոխությունները, որը նույնպես համարենք որպես բարելավում։ Հիմա կոնսոլիդացիա ասածը լավ հետաքրքիր բառ ենք, թե՞, եւ ասում են համախմբում կա, կոնսոլիդացիա չկա։ Չհասկանալով երբեմն, որ այս բառերի իմաստը նույնն է։ Լայ կոնսոլիդացիա չկա։ Իսկ կոնսոլիդացիան ո՞րն է, ինչից ենք վերցնում 1000-ից 10-ը կոնսոլիդացիա, թե 100-ից ասենք 90-ը, իրենց համար ո՞րն է։ Այս թվային խաղերի մեջ էլ, հա, եթե մտնում ես, ապա կարող են գալ մեկ եզրահանգման առնվազն։ Ես պետք է կոչանեմ, որպեսզի բոլորը հիշեն 4x4x4 ձևաչափի առաջին իստը, երբ որ մեր ընդդիմադիր գործընկերները առաջ քաշեցին կարևորագույն այս 5 հարցերը, թույլ չտալով քննարկել այլ հարցեր, մատնանշելով եւ ասելով, որ տեսեք, այս 5 հարցերը ամենակարևորն են։ Իշխանությունը առաջ կքաշի եւս ենթադրենք 10 հարց, այնուհետեւ այս 10 ոչ կարևոր հարցերը կընդունի, միջազգային հանրությանը դուրս կգա, որ ինքը քննարկումների արդյունքում 15-ից ընդունեց 10-ը։ Եվ այդ տոկոսային առումով կասի տեսեք, մենք գնացինք ընդառաջ։ Դրա համար սկզբունքային են այս 5 հարցերը եւ ուզում ենք այս 5 հարցերի շուրջ իշխանության հետ քննարկումներ կազմակերպել։ Այսօր մենք ունենք այն իրավիճակը, որ 5-ից 4 հարցերը լիակատար իրացված են ընտրական օրենսգրքի մեջ եւ պատրաստ են իրենց վրա դրված պարտականությունները այդ հոդվածները իրականացնելու հետագա։ Ռետինային քվեարկության հետ կապված ամենակարևոր հարցը։ Ռետինային քվեարկությունը դա մեր համար սկզբունքային էր եւ մենք որպես նաեւ անցումային փուլ գտնում ենք, որ այս տոկոսային հարաբերությունը 50-50 այս հարաբերակցությունը կարծում ենք, որ ճիշտ է եւ կարող է իր վրա դրված այս խնդիրները իրականացնել։ Դեպաբար նաեւ մենք միևնույն ժամանակ բարձրացանեցինք եւ նշեցինք, որ 50-50 այս հարաբերակցությունը 2022 թվականին մենք կարող ենք
քննարկել, վերանայել եւ փոփոխման ենթարկել, բայց սա պետք է անցնի աստիճանաբար։ Եթե ամփոփում ենք արդեն անցյալում թողնելով դրական օրենսգիրքը, ի՞նչ է կարծում հանրության մոտ այս ընտրական օրենսգիրքը, այս քննարկումները որքանով էին կարևոր, հանրության մոտ վստահության որևէ բաղադրիչ ըստ ձեզ բարձրացավ, թե հանրությունը ընդհանրապես հետաքրքրված չէ եւ մեծ հաշվով ընտրական օրենսգիրքը չէ, որ վստահություն պիտի վերականգնվի, մինչեւ ընտրատեղամաս մտնելը շատ հաճախ։ Ես այն կարծիքին չեմ, որ հանրությունը հետաքրքրված չէ։ Ես կուզենայի ես քննարկումները մի փոքր այլ ընթացք ունենան, որովհետեւ նույն 4x4x4 ձևաչափով, երբ որ քննարկում ենք եւ հայտարարության տեքստ ստորագրում ենք, բոլորի տրամադրությունը այլ էր այդ միջոցառմանը մասնակցողների, եւ բոլորը մեկ բառ էին ասում, սա նոր անկախ մեր պետականության եւ պետության ողջ պատմության մեջ առաջին դեպքն է, որ նման փաստաթուղթ է ստորագրվում իշխանություն ընդդիմություն այս ձևաչափի մեջ, եւ սա այն վստահության հիմնակարն է, որը մենք դրեցինք հետագա ընտրությունների համար։ Ցավոք, սրտի կամերաները եւ ազգային ժողովի դահլիճը փոխում են այս տրամաբանությունն ու տրամադրությունը։ Ես ցավով եմ սա ասում, որովհետեւ ցավով նորից նշելով, մեր հրապարակային խոսք ասող գործընկերները երբեմն չեն ազգում են պատասխանատվությունը, իրենց խոսքի արժեքն ու պատասխանատվությունը, որը հնչեցնում են այդ կարևոր ամբիոնից, եւ ընդհանրեն դիմադիր կեցվածքը ընդունելու համար փորձում են նաեւ որոշակի այլ ուղիներով բնորոշել, եւ այն իրավիճակը, որը ասենք ազգային ժողովի մեր ընտրական օրենսգրքի հետ վիրավորանքները եւ այլ եւ այլ, այլ չեմ կարծում, որ մեզ հարիր էր, եւ չեմ կարծում, որ դա պետք է անային հենց ընտրական օրենսգրքի քննարկումների ժամանակ։